Վրաստանի վարչապետը հրատապ գալիս է Հայաստան։ Առաջին AM-ի դիպուկ անդրադարձը։ Վրաստանը կխաղա Հայաստանի հետ, թե Հայաստանի դեմ, ինչով է գալիս հարևան երկրի վարչապետը։ Մայիսի 12-ին Հայաստան կայցելի Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Հայ-վրացական որևէ, այդ թվում հատկապես բարձր մակարդակի շփումները անկասկած ողջունելի են բոլոր դեպքերում և շատ կարևոր է դրանց արկայացումը հայ-վրացական միջպետական կոոպերացիայի իմաստով։ Այդ առումով Վրաստանի վարչապետի այցում բնականաբար հույժ կարևոր է երկկողմ օրակարգը։ Միևնույն ժամանակ հարկ է նկատել, որ Իրակլի Ղարիբաշվիլին օրեր առաջ Բաքվում էր, որտեղ քննարկումների օրակարգում ոչ միայն երկկողմ հարցեր էին, այլև նաև ռեգիոնալ ապաշրջափակման թեման, ինչպես տարածել էր Բաքու։ Դեռ այդ ժամանակ ուշադրություն դարձրի այդ հանգամանքին, հոդվածում նշելով, որ դա հետաքրքրական պահ է։ Բանն այն է, որ Վրաստանն Ադրբեջանի հետ կարծես թե ունի որևէ կոմունիկացիայի խնդիր, թե երկկողմ և թե Թուրքա-Վրաստան-Ադրբեջան եռակողմի իմաստով։ Ըստ այդմ, ինչու պետք է Վրաստանի և Ադրբեջանի բարձր մակարդակի հանդիպման օրակարգում ընդգծվի ապաշրջափակման հարցը։ Դա նշանակում է, որ Բաքուն ունի Վրաստանի հետ կապված հարցեր Արցախյան հարցի և Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի միջև եռակողմ հայտնի հայտարարության օրակարգի իմաստով։ Ահա այդ առաջությամբ էլ իր հերթին հարց է առաջանում, թե ինչ է ուզում կամ ակնկալում կամ պահանջում Բաքուն Վրաստանից։ Ադրբեջանը փորձում է Ռուսաստանից բացի ունենալ Հայաստանի հետ քննարկումների այլ խողովակ, որը նաև որոշակիորեն զերծ է թուրքական ներգրավվածությունից։ Այսինքն, Ալիևը հաշվի առնելով մի շարք խնդիրներ, ակնկալում է Վրաստանի միջոցով որոշակիորեն սուվերեն խողովակ տեսնել, թե Ադրբեջանը Վրաստանը դիտարկում է Հայաստանի հանդեպ ճնշման լրացուցիչ միջոց, հաշվի առնելով նաև Վրաստանի հանդեպ թուրքական և ադրբեջանական ազդեցության լծակները։ Սրան զուգահեռ, Վրաստանն անշուշտ շահագրգռված է ռեգիոնալ կայունության ռեժիմի ամրապնդմամբ, հաշվի առնելով այն, որ նոր ապակայնացումը ոչ միայն կարող է չշրջանցել Վրաստանը, այլ ըստ էության հենց Վրաստանը դարձնել առանցքային թիրախ։ Իսկ այդ համատեքստում, եթե կա ադրբեջանական շանտաժ Թբիլիսիի հանդեպ Հայաստանի դեմ խաղալու առումով, ապա այդ շանտաժին տրվելու դեպքում Վրաստանը մեծ հավանականությամբ ավելի է խորացնելու հենց իր սպառնալիքները։ Հետևաբար, Վրաստանի համար թերևս հույժ կարևոր է Հայաստանի հետ այլընտրանկային օրակարգի զարգացումը, մասնավորապես Պարսից ծով և Սև ծով ռեգիոնալ նոր վեկտորի կամ ուղու հեռանկարի առաջխաղման իմաստով։ Ավելորդ է խոսել այն մասին, որ հարցը օրակարգը գերկարևոր է նաև Հայաստանի համար, թե տնտեսական, թե ռազմաքաղաքական իմաստով։ Իսկ Ֆրանսիան բացել է դուրը Հայաստանի ու Արցախի համար։ Երկու տարի առաջ Բիշկեքում Ռուսաստանի և Ղազախստանի, այսպես ասած, հովանու ներքո կնքվեց Արցախի առաջին պատերազմի զինադադարի մասին համաձայնագիրը, որը ստորագրեցին հակամարտության 3 կողմ՝ Հայաստանը, Արցախն ու Ադրբեջանը։ Այդ համաձայնագիրը, սակայն, անցնող 27 տարիներին ոչ միայն չվերածվեց խաղաղության կայուն պայմանագրի, այլ հակառակը, ժամանակի ընթացքում ավելի ու ավելի հաճախ սկսեց տեղի ունենալ զինադադարի խախտում, ավելի ու ավելի մեծ դրամաչափով ու ծավալով, և ի վերջո 2016 թվականի Քարորիայում հնչեց պատերազմի առաջին լուրջ ջահազանգը, կարճաթև պատերազմը, որը դարձավ փաստորեն 44-օրյա աղետալի ու մասշտաբային բախման նախաբանը։ Այժմ ստեղծված նոր ստատուսակվոյի պայմաններում թերևս բարձրացակ անիմաստ է թվում Բիշկեքի համաձայնագրի հիշատակումը և այդ օրակարգի վերադարձը քաղաքական իմաստով։ Մյուս կողմից, սակայն, հարկ է նկատել մի հանգամանք. 44-օրյա պատերազմից հետո ԵՀԿ Միսկի խմբի նախագահ երկրներից մեկի Ֆրանսիայի խորհրդարանն ընդունել է Արցախի ճանաչման մասին բանաձև, որում նաև ոսվում է 1994 թվականի զինադադարի իրողությանը վերադառնալու, այդ պայմաններին վերադառնալու անհրաժեշտության մասին։ Իհարկե, այդ բանաձևերը ոչ միայն Ադրբեջան ու նրա ներկայիս հովանավոր Թուրքիան չեն ճանաչել, այլ օրինակ նաև Բիշկեքի համաձայնագրի հովանավոր կողմերը, հատկապես Ռուսաստանը, որն ինքը Միսկի խմբի համանախագահ է։ Եվ միանգամայն պարզ է, թե ինչու Ռուսաստանը չի խոսում և չի խոսի Բիշկեք վերադարձի մասին, սակայն հայկական պետական քաղաքականության համար Ֆրանսիայի խորհրդարանի ընդունած բանաձևն ու դրանում Բիշկեքի համաձայնագրի և դրա այսպես ասած դրությամբ եղած պայմաններին ու սահմաններին վերադարձի հարցը պետք է դառնա կարևոր ուղենիշներից մեկը, ընդ որում ոչ միայն սահմանների շփման գծի, այլ նաև համաձայնագիրը ստորագրող կողմերի եռակողմ ձևաչափի իմաստով։ Այստեղ անշուշտ չէ ունենալ պատրանքներ, անգամ այն առումով, որ Ֆրանսիայի խորհրդարանը այդ դրությունները ներառել է Հայաստանին օգնելու նկատառումով։ Այդ իմաստով կրկնենք շատ պարզ աքսիոման. որևէ երկիր միջազգային քաղաքականության մեջ որևէ քայլ կատարում է իր շահերի ձեռնելով, և միայն մյուս երկրներն են, որ կարող են իրենց քաղաքականությամբ օգտվել նպաստավոր հանգամանքներից ու հրաժարվել ոչ շահեկաններից։ Այս պարագայում Ֆրանսիան 44-օրյա պատերազմից հետո հայկական քաղաքականության համար ստեղծել է նպաստավոր պայման, այդ թվում 1994-ի համաձայնագիրը։
հանգամանքի իմաստով։ Ըստ այդմ, հայկական կողմը պետք է օգտագործի այդ պայմանը եւ ոչ միայն պետական քաղաքականության մակարդակում, այլ քաղաքականության ընդհանրապես։ Իսկ դա նշանակում է, որ պետք է օգտագործեն հայկական քաղաքականության մեջ ներգրաված բոլոր սուբյեկտները, եթե նրանք հայկական քաղաքականության սուբյեկտներ են։ Նոր ցնցումներ Բաքվում։ Ալիևը փախել է ռուսներից։ Ռուսական ռազմաինքնաթիռը մտավ Բաքու։ Լավրովը հայերից պոկեց իր ուզածը եւ այժմ Բաքվում դրա հիմնան վրա նոր փորձարկներ է սարքում Հայաստանի Հանրապետության գլխին։ Լավրովը ըստ էության պոկեց ապաշրջափակման մասին նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթղթի վերաբերյալ համաձայնագիր, որ ՀՀ-ն այն լիարժեք կատարողն է։ Ալիևը փախել է Նախիջևան, քանի որ Լավրովը գնում է գերիներին Հայաստան ուղարկելու։ Իսկ եթե դա այդպես չէ, ապա խեղճ Հայաստան դուելի խափված է։ Ինչպես կարող է Լավրովը մտնել Բաքու, այնտեղ ելույթ ունենալ Ղարաբաղի հակամարտության կարգավորման մասին, լավ իմանալով, որ Բաքվի բանտերում տանջակների են ենթարկվում հայ գերիները, եւ սրան անվանում են ռուսական ցինիզմ կամ շիզոֆրենիա։ Եթե Լավրովի այցից հետո հայ գերիների վերադարձ չլինի, ապա փաստվում է մի բան. Լավրովը Բաքվի գործակալի կարգավիճակով եկավ Հայաստան եւ իրենից ինչ որ պետք էր տարավ Բաքու։ Առաջին ԵՄ-ը գրել է. Սերգեյ Լավրովը մեկնում է Բաքու, իսկ Ալիևը Նախիջևանում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը մայիսի 10-ին կայցելի Բաքու, որի ընթացքում Ադրբեջանի ղեկավարության հետ կքննարկի երկկողմ և տարածաշրջանային հարցեր։ Ինչպես տեղեկացնում է ադրբեջանական լրատվամիջոցները, Ռուսաստանի արտաքին քաղաքական գերտեսչության ղեկավարի այցը կտևի մայիսի 10-ից 11-ը։ Լավրովի Բաքու այցի օրը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը մեկնել է Նախիջևան, որտեղ մասնակցում է ռազմական օդանավակայանի բացման արարողությանը։ Ավելի վաղ ՌԴԱԳ-ն պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտնել է, որ Լավրովի այցի ընթացքում նախատեսվում է հանգամանորեն քննարկել երկկողմ և տարածաշրջանային համագործակցության, ինչպես նաև միջազգային ասպարեզում փոխգործակցության հարցերի լայն շրջանակ։ ՌԴԱԳ նախարարը վերջին անգամ Ադրբեջանում է եղել 2020 թվականի նոյեմբերին, պատերազմից անմիջապես հետո։ Լավրովը մայիսի 5-ից 6-ը Երևանում էր։ Ռուսաստանը ոչ թե կարգավորել է Ղարաբաղյան հիմնախնդիրը, այլ տապալել այն Լավրովյան պլանով։ Այսօր Ռուսաստանի դեմ դուրս եկած պետությունները ձեռք են մեկնում Հայաստանին։ Սա փաստում է մի բան, որ բոլորը հասկանում են, թե ինչ կատարվեց Ղարաբաղում 2020 թվականի աշնանը։ Ոչ ոք չի կարող մեղադրել ռուս ժողովրդին սրա համար, և ոչ էլ պիտի խառնել նրանց իրենց պուտինական բանդայի հետ։ Ռուսական այս բանդայի պատճառով ռուսները գրեթե ոչ մի եվրոպական երկրներում ցանկալի հյուր չեն, էլ չեն ասում ԱՄՆ-ի մասին։ ԱՄՆ-ն վերջերս դադարեցրեց Ռուսաստանի քաղաքացիներին վիզաներ տրամադրելը, ինչը մեծ խնդրի առաջ կանգնեցրեց ռուս ժողովրդին։ Ղրիմում տապալեցին ամեն ինչ։ Դոնբասում նորից պատերազմ է։ Պուտինի սիրելի Էրդողանի անոթաչուները Դոնբասից կրակում են իրենց վրա։ Այ քեզ թուրք, ռուսական եղբայրական հարաբերություններ։ Իսկ ինչ վերաբերվում է հայ-ռուսական հարաբերություններին, ապա մի օրինակ դա ամբողջությամբ նկարագրելու համար։ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը Պուտինը մեկնաբանեց այնպես, ինչպես Էրդողանը կամ Ալիևը կմեկնաբանեին այդ փաստը։